Առաջի հատվածը, որ կուզենայի միասին ընթերցեինք, սա Հովհաննեսի ավետարանն է, 8-րդ գլխի 32-րդ տունը. Եվ դուք կմնաք, եւ դուք կիմանաք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Եվ դուք կիմանաք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Այս խոսքերը, եթե այսպես կարելի ասեմ, ինձ համար երևի կարելի ասել, իմ ամենասիրած խոսքերն են Աստծո խոսքից, որովհետև ես սրանց միջոցով եմ դարձ եկել։ Ես երբ որ կարդում եմ Աստծո խոսքը, ես մաթեմատիկոս եմ, ինձ որ Աստվածաշունչ տվեցին, բացեցի, սա սկզբից սկսեցի կարդալ, որ վերջացնեմ գիրքը, Աստծուն նայեցի, ինչ-որսորում կվերջացնեմ։ Մոտարապես այսպիսի գրքերը 3-4-4-ում ես Աստծուն կարդում եի։ Համա կարդում եմ, ինչ 3-4, ինչ ամիսներ անցավ, չեմ կարող վերջացնեմ, գումարած դրան, որ հարցեր։ Բայց ես այդ ժամանակ շատ անհավատ աթեիստ մարդ էի, մի խոսքով, կարդացի, հարցերը տալիս էի, ովքեր որ հավատում էին եւ այլն, բայց երբ որ կարդացի ես Հովհաննեսի ավետարանից ես հատվածը, կծանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի, ոնց որ կայծակով մեկը խփեր, ես ինչ միտքեր, ես շատ գրքեր էի կարդացել, բայց սենց միտք չեր հանդիպել ինձ։ Երբ Աստված հատուկ պահել էր, որ ուրիշ տեղերից այս միտքը չգա չընկնի իմ գլուխը, որպեսզի ես շոկային ապրում ունենայի։ Ես հասկացա, որ այստեղ մի բան է գրած, որ քանդուք արա բանում իմ ամբողջ մտահորիզոնը, իմ ամբողջ այդ շինությունը, որ ես կառուցել էի գաղափարական շնորհակալություն։ Գաղափարական է իմ ամբողջ բանը։ Գիտեք ինչի՞, ոչ թե ես կասկածեցի, որ ես ճիշտ եմ, ես միշտ ճիշտ էի, բայց ես ասեցի, եթե ես սխալվում եմ, եթե ես իմ բաները հանգած ճշմարտություն չեն, ես փաստորեն գերի եմ իմ գաղափարներին եւ գերի եմ իմ մտքերին եւ իմ իդեոլոգիային կամ գաղափարախոսությանը, եւ ես պետք է ճանաչեմ ճշմարտությունը, եւ ես շատ եմ ուզում, որ իմ գաղափարախոսությունը ճշմարտություն լինի։ Շատ ավելի ուզում էի դա ճշմարտություն լինի, քանս թե ավետարանի վերաշ ճշմարտությունը, բայց Աստծո ճշմարտությունը ջնջեց իմ սրտի մեջից այս իմ ճշմարտությունը, որը ոչի բանի պետ չէր, եւ հարկ Աստծո սրա համար։ Հիմա, սիրելիներս, ես որպես հավատացյա ասում եմ ձեզ ամեն մեկիդ եւ ինձ, արդյոք դու ճանաչում ես ճշմարտությունը, թե դու կարծիք ունես քո մտքի մեջ եւ այդ կարծիքն է քո համար ճշմարտություն։ Երեք մենք երիտասարդացում հենց այսօր խոսում ենք։ Մենք մեր մասին, աշխարհի մասին, բնության մասին, չգիտեմ ինչի մասին կարծիքներ ունենք, որոնք հաճախ ճշմարտություն են կամ ավելի հաճախ ստեր են կամ ճշմարտության մեկ փոքր մասն են։ Մենք խարխափում ենք խավարի մեջ, մտածելով, որ մենք լույս ունենք։ Մենք կարծիք ունենք ինքներս մեր մասին, որը լրիվ տարբեր է ճշմարտությունից, այսինքն Աստծո կարծիքից մեր մասին։ Եվ մենք մեր կարծիքը շատ ենք սիրում, եւ այնքան ենք սիրում մեր կարծիքը մեր մասին, որ երբ որ Աստծո խոսքը հասնում է մեզ, մենք դժոխային տանջանքների մեջ ենք մտնում, մենակ թե մեր կարծիքը հաստատվի, ոչ թե Աստծո կարծիքը։ Սա ես մի 2-3 տարի առաջ մի գիրք էի կարդում, մի կաթոլիկ աստվածաբանի, որի բոլոր գրքերը կարդացել են եւ շատ ձանձրալի գրքեր են, որտեւ մաքրամաքուր աստվածաբանությունն է։ Ես մի գիրքն էլ ասի, դե լավ կարդամ, եւ այս գիրքը, որ կարդացի, ինքը այդ աստվածաբանական գրքերի մեջ միած սխալ չկա, այս գրքի մեջ լիքը աստվածաբանական սխալներ կան, բայց ինչ միած գիրք է, չգիտեմ այդ բառը ոնց ասեմ, սարսափելի գիրք է, սարսափելի։ Որովհետև երբ որ ես կարդացի այդ գիրքը, մի շնչով կարդացի, երևի մի շնչով էլ գրված էր։ Այս մարդը խոսում էր ինքը իր ներքին աշխարհի մասին, իրավիճակների մասին, աշխարհի իրավիճակների մասին, եւ այս գիրքը կարդալով հասկանում ես, որ հնարավոր չի մարդը հավատացյալ դառնալ, հնարավոր չի եկեղեցին հետևի Հիսուսին, հնարավոր չի, որ Աստծո զոհը օգուտ տա եւ այլն։ Ատենց գիրք էր, եւ այս գիրքը իհարկե լավ էր վերջանում, այս ամեն ինչի վերջում
հույսի լույսը կա, որ ինչ որ մենք անում ենք, ինչ որ մենք մտածում ենք, մենք վերջնական մարդիկ ենք, սահմանափակ մարդիկ ենք, աստվածային անսահմանությունը, աստվածային անվերջությունը ի վերջո կլանելու է, վրա, եւ Հիսուսը իրան ասում է, այս մարդուն այդ քո բոլոր բաները վերջանալու են, քո գաղափարները, քո տառապանքները, քո մտքերը, քո կարծիքալ հաղթանակները, որտեղ դու վերջնական մարդ ես, վերջավոր մարդ ես, դրանք վերջանալու են իմ անվերջության մեջ։ Բայց ինչ եմ ես այս գիրքը հիշեցի, որովհետև այդ որոշ եղբայրներ կան արտասահմանից, որոնք այսպես ինտելեկտուալ մարդիկ են, ես իրանց բոլորին գրել էի ես հեղինակին եւ քրթյանու եւ խնդրել էի, որ բոլորը կարդան, այդ մի քանի օկու գրել էի, նրանցից մեկ միայն մեկը գրեց, որ ես ցանկ ունեմ գրքերի, որ պետքա կարդան, եթե ես ցանկը վերջացնեմ, նոր կարդամ այդ գրքին, մնացած բոլորը կարդացին Փառք Աստծո։ Եվ սրանցից մեկը այս շաբաթ պետքա գա Հայաստան, Շվեյցարիայի մեր եղբայրներից մեկ էստեղ եկել է Քարոզելա Դանիլոն, եւ ինքը ինձ նամակ էր գրել, ասում որ գամ այդ գիրքը քննարկենք իրար հետ, ես բացեցի նորից կարդացի, որտեղ բան չէի հիշում։ Այս անգամ որ կարդացի, ավելի սարսափելի ազդեցություն ունեցավ իմ վրա, քան թե այդ առաջին անգամ որ կարդացել էի, որտեղ ավելի հանգիստ էի կարդում։ Եվ այս գիրքը իրոք շատ ազդեցրել են, եւ ես վրես եւ հիշեցի սա ճշմարտությունը։ Ինչա սարսափելի գիրքը, գիտեք, որտեղ այդ Սուրբ Հոգին այդ մարդուն ցույց է տվել ճշմարտությունը, ցույց է տվել իր ներքին վիճակը, ցույց է տվել, թե նա ոնց է խույս տալիս, ամեն կերպով խույս է տալիս Հիսուսից, Հիսուսի ասած ճանապարհից, ամեն ձև նույնիսկ օգտագործելով Հիսուսի խոսքերը։ Այստեղ մի հետաքրքիր բան կար, ասում էր, դու կարող ես Հիսուսին ասել, Տեր, ես մեղավոր եմ, հեռու գնա ինձանից, շատ բարեպաշտ խոսքերը, բայց թող հեռու գնա քեզ այս։ Մոտավորապես այսպես նկարագրում էր տարբեր վիճակները, որ մարդիկ այսպես վտարում են Հիսուսին, եւ ես տեսա, որ շատ անգամ մենք էլ օգտագործելով մեր վիճակները, օգտագործելով մեր դիտությունը Աստծո խոսքին, օգտագործելով մեր բարեպաշտ վիճակները Հիսուսին ասում ենք, հեռացի մեզնից։ Մեզ հերիք է, ինչ որ մենք ունենք, մեզ բավական է, եւ ես այս ճշմարտությունը նորից տեսա եւ շատ լուրջ ազդեցություն գործեց իմ վրա, որի համար Փառք Աստծո։ Ժամանակ առ ժամանակ մենք պետք է երեխայի նման գանք Աստծո առաջ եւ ասենք, Տեր Աստված, ցույց տուր ով եմ ես։ Ես կարծիք ունեմ իմ մասին, իմ կարծիքը շատ դրական է իմ մասին, կամ կարող է բացասական է, բայց թե բացասական, թե դրական կարծիքները կարող է սուտ լինել։ Թող Աստված ցույց տա ինքը ոնց է տեսնում մեզ, որպեսզի մենք կարողանանք դարձի գալ։ Մենք ճանապարհ ենք քայլում, եւ այդ ճանապարհը կոչվում է խաչի ճանապարհ։ Ինչ է նշանակում խաչի ճանապարհ, սիրելիներ։ Ինչ է խաչը։ Խաչը սա մահը, եւ վեր ճանապարհն էլ մահվան ճանապարհը։ Մենք պետք է մեռնենք։ Մենք այս ճանապարհը, որ քայլում ենք, պետք է մեռնենք։ Մեր մտքերը, մեր գաղափարները, որոնք շեղում են այս ճանապարհից, պետք է թողնենք, պետք է մեռնեն։ Մեր հին մարդը պետք է մեռնի, մեր հին գաղափարները պետք է մեռնի։ Ես իսկ մահը ցավալի բան է։ Ոչ մեկ չի խոստանում, որ հաճելի է այս ճանապարհը։ Հիսուսը չի ասում եկեք լավ լինելու, ասում է դժվար է լինելու, նեղ է լինելու, ցավալի է, փշե պսակ են դնելու ձեր գլխին։ Եթե մենք ասում ենք Քրիստոսի ճանապարհը մեր խաչերը մեր վրա վերցրած, մենք պետք է ուրեմն համաձայն լինենք փոքրիկ մահերի եւ համաձայն լինենք մեծ մահի։ Ի վերջո մենք պետք է մեռնենք, որպեսզի Քրիստոսի կյանքը մեր մեջ ուրեմն առաջ գա։ Եթե մենք չմեռնենք, եթե մենք մեր անձը, մեր կյանքը, մեր սեփականը տանենք առաջ, Աստված էստեղ ուրեմն գործ ունի։ Ես հիշում եմ տարիներ առաջ երիտասարդ հավատացյալ էի, եղբայրակցության մեջ ճորխնդիներ առաջացել եւ խոսակցություններ, մի եղբայր եկավ այստեղ վկայեց, այն ժամանակ ընդեղ էինք հավաքվում, նույնիսկ կարծեմ թե Պիոներ պալատում էինք հավաքվում այդ ժամանակ, մի եղբայր կանգնեց եւ մի հետաքրքիր վկայություն տվեց, որ մինչեւ այդ չեմ մոռանում, ասեց, ես այսպես բաների մեջ չէի եւ Աստված ինձ ցույց տվեց, որ ես ինչ չեմ խաչից եւ քայլում եմ ս աշխարհում, էլի բանի մեջ, եւ ասում ես հասկացա, որ ես ինչ չեմ խաչից, ես մտել եմ այդ բաների մեջ, որը իմ գործը չի, իմ խաչ, իմ խաչի անձը, որ խաչի վրա ուրեմն մեռած էր, կենթանացել է, հանկարծ իջել է, սկսել է քայլել, եւ սա շատ հետաքրքիր վկայություն էր, որ ինչպես ասում են, ես իմ ականջին օգնեցի։ Այս ճանապարհը մահվան ճանապարհը, թող ոչ մեկ ձեզ չխափի, սա կոմֆորտի ճանապարհ չի, հաճույք չի։ Ճիշտ է, Աստված մեզ խոստացել է, որ մեզ հետ է լինելու մինչև վերջ, բայց նա չի խոստացել, որ
մեր ցավերը մենք ցավեր չենք ունենալու։ Չի խոստացել, որ մենք նեղություններ չենք ունենալու։ Եվ Աստված չի խոստացել, որ մենք ամենտեղ ամեն քայլափոխին ճիշտ ենք հասկացվելու եւ մեզ սիրելու են, մեզ հարգելու են։ Ոչ, Հիսուս ասում է, ինձ արածին ձեզ են անելու, նույնիսկ ավելի են անելու, որտեղ ինքը մատաղ է ստեղ ճյուղեն, մենք չոր ենք։ Հիսուսը էս հաստատեց մեզ, բայց մենք գնում ենք այդ ճանապարով, որտեղ դա միակ ճանապարն է, եւ դա ճշմարիտ ճանապարն է, եւ դա է ճշմարտությունը։ Մենք պետքա գնանք այս ճանապարով, մեռնելով ամեն օր մեռնելով մեր ցանկությունների հանդեպ, մեր մտքերի հանդեպ, մեր գաղափարների հանդեպ, մեր ճանապարհների հանդեպ, մեր արդարությունների հանդեպ։ Նոր երկեցին քո արդարությամբ դու ինձ ազատիր, չէ՞, իր արդարությամբ։ Բայց այսօրվա քրիստոնյաները նույն աշխարհի մարդկանց նման են անում, վերցնում են իրանց արդարությունները որպես դրոշակ, եւ ամեն մեկի իր արդարությունն է ուրեմն թափարում։ Իսկ ամեն մեկիս արդարությունը Աստծո խոսքը հիշում է, ինչ ասում, ինչ է մեր արդարությունները։ Եթե չեք հիշում, հիշացնեմ, դաշտանի լաթը մեր արդարությունները։ Մենք այդ դաշտանի լաթը առած ցեզ թափարում ենք, ամեն մեկս մեր արդարությունն ենք ուզում հաստատենք այս եկեղեցում, այս հասարակության մեջ, այս համայնքում։ Միջդեռ Աստծո արդարությունը պետք է մեզ ազատի, իսկ Աստծո արդարությունը Քրիստոսի արյունը արժեցավ։ Ուրիշ արդարություն չկա, խաչնա, որը մենք պետք է խաչենք մեր անձերը, մեր մտքերը, մեր կարծիքները մեր մասին, ու այսպես ապրենք։ Այս նույն գրքում, որը ռեկլամ եղավ այդ գրքի, բայց ոչինչ, ասա, այս նույն գրքում այս մարդը ասում է, որ եկեղեցիների մասին խոսալով, թե ոնց են իրարից բաժանվել եւ այլն, ասում է, ամեն մեկս մեր սեփական, այսպես գաղապարված չափավոր գաղափարները դարձրել ենք բացարձակ ճշմարտություն, չենք կարողանում դիմացինին լսել, որտեղ ես եմ ճիշտ, իմ եկեղեցին է ճիշտ, իմ գաղափարն է ճիշտ, չենք էլ պատկերացնում, որ կարող է մենք սխալ լինենք, չենք էլ պատկերացնում, որ կարող է սահմանափակ լինի իմ հասկացողությունը, իմ հասկացողությունը բացարձակ ճշմարտություն է, եւ քրիստոնյաները ասենք ուտում են իրար, որովհետեւ հիմա պետքա կարդանք հաջորդ հատվածը, որ ես պատրաստել եմ ձեր համար։ Հովանեսի ավետարան նայի 13-րդ գլխի 35-րդ տունը։ Ո՞վ կգա, Արթուր եղբայրի դարձրելի, աշկերտ չտեսնում։ Հովանեսի ավետարան 13:35։ Սրանով բոլոր մարդիկ պիտի իմանան, թե դուք իմ աշակերտներն եք, եթե դուք իրար համար սեր ունենաք։ Իրար հանդեպ։ Մարդիկ պիտի ճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք։ Մենք ուզում ենք, որ մարդիկ մեզ ճանաչեն, չէ՞, որ մենք քրիստոնյա ենք, այսինքն Քրիստոսի աշակերտներն ենք։ Ասում է ավետարանը, ավետարանը Հիսուսն ինքանձամբ ասում է, պետք է ճանաչեն մի ձևով, եթե դուք իրար հանդեպ սեր ունենաք։ Այսօր քրիստոնյաները շատ ընտիր ձևով իրար ատում են, միայն կարգի պրոֆեսիոնալ ատողներ են, թե համայնքի ներսում, թե տարբեր, ես այդպես գիտեմ, շուտ գնում եմ տարբեր երկրներ, տեսնում եմ տարբեր հարավանության եկեղեցիներ, տեսնում եմ այստեղ նստած են մեկը, լավն է, վատն է, սուտ բան է, ինչպես Արմեն եղբայրն ասեց, մարդը միշտ մարդը, սատանան միշտ սատանը, ատում են իրար կատարյալ ձևով, կատարյալ ատելությամբ, չեն ուզում մեկը մեկի երեսը տենա։ Մենք հանճարեղ քարոզներ ունենք, հանճարեղ գաղափարներ, հանճարեղ աստվածաբանություն, բայց ապում ենք իրար։ Հիսուսն ի՞նչ է ասում, ասում է, միակ ձևը, որ ճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք, այսինքն ճանաչեն ձեզ որպես քրիստոնյա եւ ավետարանը տարածվի, սեր ունեցեք իրար հանդեպ։ Մենք ամեն ինչ անում ենք, բացի սեր ունենալով, բացի ես ասածից Հիսուսին, ամեն ինչ անում ենք, աստվածաբանական դպրոցներ ենք ավարտում, մեր արդարություններն ենք հաստատում, նույնիսկ պատրաստ ենք մեռնել Քրիստոսի համար, բայց չենք ուզում սեր ունենալ։ Պողոս Առաքյալը սկսելով ենք, ինքը ասում է, թեկուզ մեռնեմ, թեկուզ իմ ամեն ինչը վաճառեմ, բայց սեր չունենամ, ես ոչինչ չեմ։ Մենք պատրաստենք, ճիշտ է, Պողոսը ոչինչ չա, բայց ես ճիշտ հավատացել եմ, ես կարամ իմ եղբոր ատեմ, քրոջը ատեմ, չուզենամ նույնիսկ երեսը տենամ, չուզենամ նույնիսկ իր անունը լսեմ, մենակ թե ես ճիշտ զգամ, մենակ թե իմ արդարությունը, որը կեղտոտ, ուրեմն դրոշակ այն համար, բայց շատ հաճելի է, որտեղ ինն է, ես ուզում եմ պահել։ Ամիակ ձևը, որ մարդիկ կարող են ճանաչել, որպեսզի սեր ունենան։ Ինչ անում Սատանան, ասում է, դու շատ սիրող մարդ ես,
դու սիրում ես գերմանացիներին, դու սիրում ես ֆրանսիացիներին, դու սիրում ես ճապոնացիներին, դե լավ Ղարաբաղցիներին էլ, նույնիսկ գորիսեցիներին ենք համաձայն սիրենք ու քյավարցիներին, բայց քո կողքին նստածին չսիրես, որտեվ ինքը սենց մարդ է, որտեվ ինքը էս է, շատ հաճախ ճիշտ ասում, գիտես Սատանի իրոք այդ տարին է, բայց Աստված չգիտեր, որ ինքը էս այն է, որ ասներ սիրի. Մենք սիրում ենք տելևիզորի նման, միած աղջիկ կամ միած տղա հեռուստացույցով ասում, մենք ձեզ սիրում ենք, մենք ձեզ սիրում ենք, ում, նայում այդ էկրանին, այդ բանին, ապակում, ասում, մենք ձեզ սիրում ենք, մենք նայում ասում ենք, ես մարդը մեզի սիրում ենք, ոնց ա սիրում, որ չի տեսել, մենք այսինց էլ սիրում ենք ամբողջ աշխարհին, միշտ էսպես ա եղել, Դաստոևսկին էլ իր գործերից մեկում ասում է ավելի հեշտ սիրել ամբողջ մարդկությանը, քան Ստեփան Հարևանին. Շատ ավելի հեշտ ամբողջ մարդկությանը սիրել. Մենք այդպես էլ սիրում ենք, որտեղ չգիտենք սիրել ինչա։ Մենք այնի կարծիք ունենք, չոր կարծիք ունենք, թե ինչ ասել է, եւ մտածում ենք, մենք սիրում ենք։ Դու միասին մենք ակում ենք։ Իսկ սերը առաջերտին զողություն է։ Մենք չենք կարողանում մի փոքրիկ բանը զոհել։ Մենք սիրում ենք Աստծուն, մենք տասանով չենք տալիս։ Մենք տալ, մենք ունեցածքի տասանորդը նույնիսկ չենք տալիս, էլ չեմ ասում ամբողջ ունեցածք այսօրվա ավետարանը, որ կարդացինք ու երկեցինք, որ ամբողջ ունեցածն է գինը գցում, ամբողջ ունեցածքի մասին չի խոսքը, տասանորդը մենք չենք կարողանում տալ, բայց մենք շատ ենք սիրում Աստծուն, իմ Աստված փողի կարիք ունի, իմ տասանորդի կարիք ունի, որ ես տալ, չէ, Աստված սիրտ ա ուզում, ես իմ սիրտը տալիս եմ, բայց տասանորդը կպայեմ գրպանես, Աստված իմ փողի կարիքը չունի, Աստված ամբողջ հարստությունը տիեզերքի Աստծուն է։ Կա Աստված բոլորիս ողորմի, որ մեր կրոնական բարեպաշտական գաղափարներով Աստծո խոսքը հեշտանանք։ Աստված ուզում է, որ մենք սիրենք, Աստված ուզում է, որ մենք պատրաստ լինենք զոհվելու, զոհողությունների, փոքրիկ միջև, որ մեծերը կգան։ Մենք հաճախ մեր տունը դիվանին նստած կամ պարկած մտածում ենք, ես պատրաստ եմ զոհվելու իմ ազգի համար, ես պատրաստ եմ մեռնելու Քրիստոսի համար, մենակ թող Քրիստոսն ասի, բայց ես Քրիստոս ասում եմ, աղոտ քարա, ես ալարում եմ, գիտես Տեր Աստծո, սենց մի հատ լավ դիրք ունեմ, բերեսի կարդում էլի, Քրիստոսն ասում է, գնա ես ինչ մարդու հետ խոսա, դու ասում ես, չէ, իմ կոմֆորտը դրանից, բա որ ես մարդը սենց մտածի, բա որ ունես, բայց այդ քո համար կարամ մեռնել։ Մենք ցենք շուտ կարծիքներ ունենք ինտերես մեր մասին, որ մենք ազնազոհ ենք, մենք պատրաստ ենք մեռնելու, բայց երբ որ Աստված ասում է, եղբորը վիրավորել ես, գնա ներերություն խնդրի, ասում ես, չես ասում, գոնե անհավատները ավելի համարձակ են եւ ավելի ճշմարիտ, ասում են հետ պակասելովա, որ ես գնա նրանց ներերություն խնդրեմ, մենք դες չենք ասում, բայց դες մտածում ենք եւ այդպես ապրում ենք եւ մենք չենք կարողանում ներերություն խնդրել, բայց Աստված ուզում է, որ մենք ներերություն խնդրենք, որպեսզի թե մեր մեղքերը ներվի, թե ընդհանուր այդ անեծքը, որը կա մեր վրա, որովհետև մենք չենք կարողանում սիրել, զոհվել եւ ներերություն խնդրել, այդ անեծքը մեր ազգի վրայից վերացվի։ Մի պատմություն, որ ելի պատմել եմ ես երիտասարդներին, ուզում եմ ձեզ էլ պատմեմ մեր սրբերից մեկի մասին, մի երիտասարդ է լինում, որը շատ մեծ ինչպես սուրբ կյանք է ապրում մի վանքում, այնքան սուրբ, որ ես վանքի ծերերը հավաքվում են սրան, ասում ես իր տարիքին համապատասխան մարդ չի, սա շատ ինչպես շատ երկար տարիների ինչպես ճգնության մեջ ապրող մարդկանց նման սուրբ է, բերեք սրան նշանակենք վանքի բանը, տնտեսար, այսքան ամբողջ գույքը, փողը, բան, ես մարդու ձեռքն եմ, ես երիտասարդի, որի անունը Սուրբ Պաֆնուտի, ռուսերեն, երևի Պաֆնուտիոս հայերեն կամ Պաֆնուտիոս, չգիտեմ, ես մարդը հավատարմունեմ ծառայում է, եւ այստեղ մարդիկ են լինում, որոնք երկար տարիների հավատացյալներ են լինում եւ ես դիրքերի հասած չեն լինում, շատերը սկսում են նախանձել, սկսում են ես մարդու մասին վատ բաներ խոսալ, մի հոգ են, որը ձգտում էր իշխանության, որը ձգտում էր առաջինը լինելու եղբայրների մեջ, մտածում ավ ոնց անի, որ այս երիտասարդի ուրեմն անունը գցի, մտածում ա գյուտ անում, ասում ա տանեմ իմ գիրքը, տնեմ սրա խցում եւ ասեմ, որ կորել ա, կողացել են,
թող բռնեն հայտարակ կլինի, հա, ոչ թող հարցերը լուծի։ Այսպես էլ անում է, եւ մի օր պատարակի ժամանակ, պատարակի վերջում մոտենում է այս սվանավորը, ասում է՝ իմ գիրքս լողացել է իմ սենյակից, խնդրում եմ այդ հարգված հայրերից մի քանի հոգի գնացեք, մանեկեք, տեսեք որտեղ է։ Բանահայրը հրամայում է, որ ոչ մեկ եկեղեցուց դուրս չգա, այդ մի քանի ամենահարգված ծերերին ուղարկում են, գնում են այս երիտասարդի ուրեմն խցից գտնում են այս գիրքը եւ բերում, ասում են, այս ինչից գտան։ Երիտասարդը իհարկե զարմանում է, որ այսպեսի բան է պատահել, բայց մտքում աղոթք անում եւ Աստված իրան ասում է՝ դու լով մնա, կգործի չի, եւ ինքը մտածում, ասում է, եթե ես ասեմ, ես չեմ արել, կասեմ, հետ ինչի գողացրա, մի հատ էլ սուտ է խոսում, որովհետեւ ապացույց չունեք, որ շիվան չունեք։ Եվ այսպես ասում է, ինչ պատիժ որ հասնում այն ձի, տվեք։ Եվ սրանք որոշում են, ասում են՝ դու մի ամիս թե 40 օր ամեն օր կգաս այստեղ ծունկի կգաս, եկեղեցու դրան առաջը, չեմ հիշում ծունկի կգաս, թե այսպես կպարկես խորիտ վրա, եւ բոլոր եկեղեցի բան այս վանականները, որ մտնեն, բոլորից ներողություն կխնդրես եւ դու զգալուց էլ ներողություն կխնդրես, 40 օր այսպես այս պատիժն են նշանակում։ Եվ այս երիտասարդը սկսում է այս պատիժը իրավել, ամեն օր գալիս է եկեղեցու առջև ծունկի, գալիս ամեն մտնողից, ասում է՝ կներեք եղբայրներ, ես նախ եմ գործել, կներեք եղբայրներ, նախ եմ գործել։ Ինչու՞ համար, գիտեք, ինքը մտածում է, ինքը չի իր արդարությունը հանում թափահարի, գողի մարդկանց աչքերը, այսպես հետաքննություն սկսի եւ այլն, ինքը մի բան է մտածում, ասում է՝ ես մեղքեր գործել եմ ժամանակին, որոնց համար միգուցե պատիժ չեմ կրել, Աստված ուզում է, որ ես իմ չգործած մեղքի համար պատիժ կրեմ, այն իմ հին մեղքերի պատիժները, ոչ որ լվան, էլի մարդիկ այսպես են մտածել առաջվա մարդիկ, այսպես են եղել քրիստոնյան մարդ, ասում ամեն դեպքում ես մեղավոր եմ, բերես պատիժը կրեմ, Աստված այն մեղքերս կջնջեն հին ժամանակվա արած, թեկուզ ես հիմա մեղավոր չեմ։ Մի քանի օր անցնում իր այս ապաշխարությունից եւ դեղերը մտնում են այս մարդու մեջ, ով որ այդ գործը կազմակերպել էր, սկսում է դիվահարկ բաներ խոսալ, գորգրալ, բան եւ հայտնում է, որ ինքն է այս գործը կազմակերպել, այս դիվահարես վիճակում։ Այս մարդիկ կանչում են երիտասարդին, ներողություն են խնդրում, բան վերականգնում են իր պաշտոնը եւ սկսում են աղոթք անել այս բանականի համար, որի մեջ դեղ էր մտել, ով աղոթում է դեմը դուրս չի գալի, ասում է, այնտեղ նույնիսկ մարդիկ կային, որոնք չէին իմանում, ասեմ, ցես մեջքով կանգնած էին, դիվահարը հետևով աշնում էր, դեմը դուրս էր գալի, այնտեղ մարդիկ են եղել, այնտեղ սրբեր են եղել, ցած նույնիսկ կանչում են, որ աղոթք անեն, սրանք որի կողքով դիվարը աշնում է, դեմը դուրս է գալի, այն չեն իմանում, սրանք գալի աղոթք են անում, այս դեմը դուրս չի գալի։ Վերջը հավաքվում են ժողով, ասում են, ի՞նչ անենք, ի՞նչ անենք, ասում են, այս մարդուն կանչենք, այս երիտասարդին, թող ինքը աղոթի, միգուցե սրա աղոթքը լսվի, էլի։ Կանչում են աղոթք անում, դեպը փախնում է, եւ այս եղբայրը բժշկում է եւ վերադառնում է Քրիստոսի գիրքը, փակ Աստծո, որ մարդիկ իրոք այսպես համբերություն եւ սեր են ունեցել իրար հանդեպ, նույնիսկ տեսեք, մարդը կարող ուրախանար, չէ, ասել է, հա, տեսակ, այդտենց բան դե դիվարերի իմացի, ինչ ա նշանակում բան, այսպես ստեր եւ բաներ մարդկանց վրա գործարկել, այսպես ասած, բայց մարդը ցավում էր այդ եղբոր համար, որ սատանայի գերի էր դառել, ցավում էր եւ պատրաստ էր իր պատիժը ինքը գրի, մենակ թե ուրեմն Քրիստոսը իրան բժշկի։ Միթե սա չի ասում Աստված մեզ, միթե մեզ չի ասում իրար բեղները կրենք, ավետարանը, ո՞նց պետք է կրենք իրար բեղները, եթե մենք չենք ուզում մեր խաչը կրենք, ուննաս թե դիմացինի դեղը կրենք։ Մենք շատ լավ քրիստոնյաներ ենք չակերտավոր, մենք շատ լավ կարծիք ունենք ինքներս մեր մասին, մենք հոյակապ ճշմարտություններ գիտենք Աստծո խոսքից, բայց Աստծո ճշմարտությունը մեզ չի հետաքրքրում, չեք հավատում, դուս եկեք փողոցը տեսեք մեր տարածած ավետարանի հետևանքները։ Անմիջապես կտենաք, թե մենք ինչ քրիստոնյաներ ենք։ Ես չեմ ասում, ես երրորդ մասի մասին չեմ խոսում, ես Մարաշում եմ ապրում, Մարաշի մասին եմ խոսում։ Թող Մարաշում կամ տենան, Վարդանը ինչ քրիստոնյա է, սա Մարաշում դարձի ա եկել ու չգիտի հերում գնա քարոզի։ Բայց մենք շատ լավ կարծիք ունենք եւ նեղվում ենք, երբ որ ինչ-որ մեկը այդ կարծիքը չի կիսում, որ ամեն դեղբայրը մտածում է, որ ես այդքան լավ քրիստոնյա չեմ, ես ասում եմ, այ քեզի բան, իմ նման մարդուն ո՞ս կարա այդպես բան մտածել։ Բայց դիք ավետարանի ճշմարտություն գիտեք, մարդիկ գալին ինձ խորհուրդ են հարցնում,
Դենց առնելու էլի, որ դատաստանյալի Հիսուս ասի, ես կեզ չեմ ճանաչել, թող աստծո ողորմի, ինձ էլ, ձեզ էլ, այո, մեղա աստծո, մենք մինչև մեղա չգանք, անկեղծ ծրտով չապաշխարենք, աստծո ճշմարտություն չի կարա մեզ ազատի, մենք պետք է ազատվենք, որ աստծո կարողանա մեր միջոցով գործել, մենք հլը չփրկված, ուզում ենք աշխարհը փրկենք, թող աստծո բոլորիս ողորմի. Արդյուր եղբայր արի էդի, 17-21-ից 23-ը կարդա։ Ժողով ճանկանել եք, էլի ատմոսներս մողաց են։ Հովանես 17-21-23։ Երկինը երկունքի։ 17-21-ից 23։ Որպեսի ամենքը մեկ լինեն, ինչպես դու Հայր, իմ մեջ ես և ես քո մեջ, որ նրանք նույնպես մեկ լինեն մեր մեջ, որ աշխարհը հավատա, թե դու ինձ ուղարկեցիր, և այն փառքը, որ դու ինձ տվիր, ես նրանց տվեցի, որ մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք, ես նրանց մեջ և դու իմ մեջ, որ նրանք կատարյալ լինեն միության մեջ, և որպեսի աշխարհն իմանա, որ դու ուղարկեցիր ինձ և սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր։ Քրիստոսի սա կոչվում է քահանայապետական աղոթք, Քրիստոսի աղոթքն է եկեղեցու համար, նախ իր աշակերտների, առաքյալների համար, հետո են բոլոր նրանց, ովքեր պետք է այդ առաքյալներից, առաքյալների միջոցով ուրեմն դառնային քրիստոնյա, դառնային Քրիստոսի աշակերտ։ Ինչ է աղոթում Քրիստոսը հորը, որ մեկ լինեն, աղոթումը, որ մեկ լինեն։ Ինչ ենք անում մենք, ճիշտ հակառակը, բաժանվում ենք, իմ վարդապետությունը ավելի ճիշտը, իմ գաղափարը ավելի ճիշտը, ինչի պտի ես ինչը ղեկավարի, ենա ես ղեկավարը մենի, թոգան մարդիկ ինձի ռաբի ասեն, կան վարդապետ կան ուսուցի շատ չգիտը։ Ամեն մեկը տարբեր եսպես բաներով բաժանվում է, ասում եկեղեցին բաժան է այլ, սիրտը ստավում է, ասում Վարդան ճան, լավ չի, թո շատանան էլի եկեղեցինները։ Հա Հիսուս ասում է, թո շատանան եկեղեցինները։ Հիսուս ասում մեկ եղեք, մենք մտածենք, որ եկեղեցինները շատացան, լավ է, բայց Հիսուս ասում մի եկեղեցի պիտի լինի, չպտի շատանան։ Եկեղեցինները շատանում են անհավատությունով, երկրաչափական պրոգրեսիվ է շատանում, բայց մարդկային լոգիկայով էսի սխալն է, եկեղեցիները որ շատանում, մի հավատացյալներն են, չէ շատանում, ճիշտ չի, մարդկային լոգիկան տենց չի, իշնան շատ եկեղեցի, ենքան շատ հավատացյալ, չէ տենց չի, բայց աստվածային լոգիկան լրի ուրիշը, մարդիկ տեսնում են այդ եկեղեցիների շատությունը, և ոչ միայն շատ են, այլև իրար ուտում են, իրար ատում են, ճիշտ ես Քրիստոսի աղոթքի ճիշտ հակառակն ենք մենք անում, ու երջանիկ ենք դրա համար, որտեղ մեկը կա, որին կարանք մատով ցույց տանք, ասենք եսի ավելի վատնականստ է ես, ու եկեղեցին շատանում է, բայց Քրիստոսի եկեղեցին այսպես ծվեն ծվել ենք անում, բաժան ենք անում, և ուրեմն Քրիստոսի խոսքը չի տարածվում։ Հիմա դու նստած կարաս մտածես, ես Վարդանը ասի ինչ ասում, կաթողիկոսի տեղ իրան դրել Հռոմի պապն, ինչ ասես գլոբալ բաներից է խոսում, ոչ կաթողիկոսն են, ոչ Հռոմի պապն են, բայց ես կարամ, չեն են ծանել, որ չբաժանվեմ, դու կարաս չեն են ծանել, որ սիրես ողքինիտ, Հռոմի պապնա քո փոխարեն սիրելու, թե կաթոլիկոսը։ Սա էլ ավ ձև, գիտեք, ես կաթոլիկոս չեմ, քաշեմ գրախ, թող իրար ուտեմ, մենակ ես փրկվեմ, ես փրկվեմ, փոքսա գրանց ժողքի, բայց ես փրկվեմ, ով էլ ավելի շատ սենում, դրավ թողիները խետնը թորնեն կրպակնեն, ճայնա մնացած, ես ամեր քրիստոնեությունը, ես ամեր քրիստոնեությունը, մենք պետք է մեղական անկեղծ սրտով, որպեսի աստված բժշկի, և վերջի հատվածը կխնդրեմ, որ Արթուր եղբայրը կարդա, բմնացորդած, Արթուր եղբայրը, բմնացորդած 7-14-ը, եթե իմ ժողովուրդը, որը կանչված է իմ անունով, խոնարվի ու աղոթի, և իմ երեսը փնտրի, և ետ դառնա իր չար ճամփաներից, այն ժամանակ ես էլ երկնքից կլսեմ ու նրանց մեղքը կներեմ,
ու նրանց երկիրը կբժշկեմ։ Այդ թե ինչ էի ասում ես բան բաները։ Չի նշակում, թե ես բաները դուք չգիտեք, շատ լավ գիտեք, ես խոսքը քանի անգամ կրկնվել է։ Բայց եկեք մի հատ լսենք Աստված ինչ ասում։ Եթե իմ ժողովուրդը Սերժ Սարգսյանը չէ, Պուտինն էլ չէ, մեր շատ սիրելի, եթե իմ ժողովուրդը, ով է իր ժողովուրդը, դու քեզ իր ժողովուրդն ես համարում, եթե համարում ես, լսի Աստված ինչ ասում քեզ, եթե դու իմ ժողովուրդ, որ կանչված ես իմ անունով, Քրիստոսի անունը քո վրա է, քրիստոնյա ես կոչում դու, եթե այո քեզ ա վերաբերվում ես խոսքը, որ կանչված ես իմ անունով, խոնարհվի ու աղոթի, երկու շատ դժվար բան, մեկը համարյա անհնար, որ չենք խոնարհվում, որտեղ հպարտությունը մեզ ավելի հարազատը, աղոթելն է, չոր աղոթում ենք, Իսատպարատ անուն աղոթ ենք դնում, բայց Աստված չգիտի այդ ինչա, մենք նստում ենք աղոթքի, կանգնում ենք աղոթքի, մեր մտքերը սկսում են ֆռալ, Ճապոնիա, Ամերիկա, Գերմանիա, փող բանում, մենք էլ տենում ենք մի ժամանակ բանջ աղոթեցինք, չենք կարողանում կենտրոնանալ մեզ մեր բարերի վրա, բայց եթե խոնարհվենք ու աղոթենք, եւ իմ երեսը փնտրի, փնտրենք Աստծո ճշմարտությունը, Աստծո արդարությունը, Աստծո ուզածը, որը մի բառով ասում է Աստծո կամքը, փնտրենք, ոչ թե մեր կամքերը, եւ ետ դառնա իր չար ճամփաներից, մենք ես թվում է, թե մենք խաչի ճանապարհով ենք գնում, բայց մենք չար ճանապարհներով ենք գնում, մեր անձը կերակրով, Քրիստոսին սպանով, այն ժամանակ ես էլ երկնքից կլսեմ ու նրանց մեղքը կներեմ եւ նրանց երկիրը կբժշկեմ։ Ինչ սքանչելի խոստում է, ոչ ատոմային զենք ա մեզի պետ, ոչ ես աշխարհի հզորների բարեկամությունն ա մեզ պետ, ոչ հանճարեղ գիտնականներ են մեզ պետ, ես ամեն ինչ իհարկե պետք է, բայց Աստված ուրիշ մի հատ շատ սովորական հասարակ բան ասում, ասում է խոնարհվեք, աղոթեք, խնդրեք իմ երեսը, ձեր չար ճամփաներից դարձի եկեք, այն ժամանակ ես երկնքից կլսեմ, մենակ այդ ժամանակ Աստված կլսի եւ նրանց մեղքը կներեմ, միայն այդ ժամանակ Աստված կլսի եւ իրանց երկիրը կբժշկեմ եւ մեր երկիրը այդ ժամանակ կբժշկի։ Կաթողիկոսին Ռոմի պապին եկեք հանգիստ թողենք, ամեն մեկս, դաժե Վարդան եղբորը Համլետ եղբորը հանգիստ թողեք, ամեն մեկս եկեք մտածենք, ես իմ չար ճանապարհներից դարձի գալիս եմ, ես խոնարհվում եմ, ես աղոթում եմ, ես փնտրում եմ Աստծո կամքը, եթե այո, Աստված կլսի եւ կների եւ մեր երկիրը կբժշկի, թող իր սուրբ անունը փառավորվի։ Ամեն։